վարում է։ Համեղ է։ Կարաս ազգային սննդիցած 32-55-55 Մենք մոտ ենք ձեզ։ Մոդիսի ցուցակում Հայաստանը բարելավել է իր դիրքերը, սա ինչ կարող է տալ Հայաստանին։ Նշեմ, որ Մոդիսի վերլուծությունը իրականացվում է մի շարք ցուցանիշների հիման վրա, նա ունի հստակ մեթոդաբանություն, որի հիմքում ընկած է տվյալ երկրի տնտեսական զարգացման տեմպը, տնտեսության դիվերսիֆիկացիան, հարկաբյուջետային քաղաքականությունը, ինչպես նաև պետական ինստիտուտների գործունեությունը եւ այլ ցուցանիշներ։ Եվ այդ ցուցանիշները բարելավվել են 2018-19 թվականի ընթացքում եւ Մուդիսը բարձրացրեց վարկանիշը B1-ից մինչեւ BA3։ Հիշեցնեմ, որ մենք նախկինում եւս ունեցել ենք նման ցուցանիշներ, նույնիսկ ավելի բարձր ցուցանիշ, մասնավորապես 2006 թվականին մենք ունեցել ենք BA2, իսկ 2015 թվականին ունեցել ենք նույն BA3-ը։ Եվ հիշեցնեմ, որ BA3-ը 2015-ին, որ ունեցել ենք, այդ տարվա ընթացքում մենք ունեինք 3% տնտեսական աճ, բավականին ցածր էր հարկահավաքության ցուցանիշները, եւ այդ BA3-ը մենք ստացանք իմ կարծիքով այն պատճառով, որ այդ ընթացքում պլանավորված էր մի շարք վարկային միջոցներ ներգրավել եւ վարկանիշի բարձրացումը թույլ տվեց այդ վարկային միջոցները ներգրավել, թողարկել պարտատոմսեր եւ այլն։ Նշեմ, որ Մուդիսի վարկանիշը անընդհատ փոփոխվում է եւ կապված երկրի վարկային բեռի մեծությունից կարող է վերանայվել։ Եվ այս վարկային բեռը, որ մենք ունենք այս պահի դրությամբ, նախորդ տարվա համեմատ հարաբերականորեն ցածր է, բացարձակ թվով բարձր։ Նախատեսված է պետական բյուջեի համաձայն, որ տարվա վերջ մենք 450 միլիոն դոլարով ավելացնելու ենք մեր վարկային բեռը, արդյունքում ունենալու ենք 7.5 միլիարդ դոլարի չափով արտաքին պարկ։ Եվ այս դեպքում պետք է նախանշենք, որ 2020 թվականի ընթացքում նախատեսված է մարել եվրոբոնդերը եւ նրանց տոկոսները, որի ընդհանուր արժեքը կազմում է մոտ 800 միլիոն դոլար, սա եւս կավելացնի մեր արտաքին պարկը, ընդհանուր պարկը, եւ միանշանակ է, որ վարկային վարկանիշը կվերանայվի, եթե կտրուկ տնտեսական հեղափոխություն տեղի ունենա, մենք չբարելավենք մեր տնտեսական ցուցանիշները, ինչպես Մուդիսի վերլուծության մեջ է նշված, որ բարեփոխենք մեր ինստիտուտները, հաստատությունները, որոնք թույլ կտան երկարաժամկետ կայուն տնտեսական աճ ապահովել։ Նշեմ, որ այս տարվա 7 ամիսների տվյալները չեն տալիս այն հիմքերը, որը կապահովեր երկարաժամկետ կայուն տնտեսական աճ, դարձյալ մեր տնտեսական աճը կամ ընդհանուր տնտեսությունը հիմնված է հանքարդյունաբերության վրա եւ հանքարդյունաբերության արտահանման վրա։ Եվ այս տեմպերով կամ այս տնտեսական ցուցանիշներով մենք չենք կարող ապահովել մեր ազգաբնակության բարեկեցություն։ Մասնապես այս տարվա 7 ամիսների ընթացքում մենք ունենք 6.8% տնտեսական աճ, սակայն այդ աճը ներառական չի եղել։ Այդ 6.8%-ից չեն օգտվել հասարակության մեծ մասը։ Կարող ենք մի քանի տասնյակ մարդկանց նշել, որոնք օգտվել են այդ աճից, հանքարդյունաբերողներ եւ վերամշակող արդյունաբերություն, աշխատողները, ազգաբնակության մեծ մասը չեն օգտվել։ Բայց աշխատավարձերի բարձրացում մենք ունենք աշխատավարձերի բարձրացում, միջին ավանական աշխատավարձի բարձրացում 7 ամսվա կտրվածքով 5.9%-ի չափով։ Այն դեպքում, երբ որ առաջին անհրաժեշտության ապրանքները, մասնավորապես բանջարեղենի գները աճել են 28%-ով, կատամթերքի եւ ձվի գինը աճել է 4-ից 6%, աճել է հավի մսի գինը եւ այլ ապրանքների գները եւս աճ են արձանագրել։ Մենք ունենք իրավիճակ, որ գները ավելի արագ են աճել, քան մարկանց եկամուտները։ Անշուշտ ողջունելի է առանձին ուղղություններով աշխատավարձերի բարձրացումը, որը կառավարությունը նախատեսել է կամ պլանավորել է, սակայն այդ
ցուցանիշները կամ այդ աճը չեն կարող նպաստել ընդհանուր կենսամակարդակի բարձրացման։ Դրա առաջացույցը գնողունակության անկումն է։ Ցանկացած խանութ կրպակ մտնելով կարող եք հաստատել, որ հստակ կա գնողունակության անկում, իրացման շրջանառությունը նվազել է խանութներում, կրպակներում, նույնիսկ սուպերմարկետներում։ Մենք ունենք մի տնտեսական համակարգ, ինչի արդյունքում հարուստներ ավել են հարստանում, աղքատներ ավել են աղքատանում։ Այս գործընթացը շարունակվում է, և մեր հարկային քաղաքականությունը, որ այս կառավարությունը բերեց և հաստատեց, մասնավորապես եկամտային հարկի համարտեցումը նպաստում է այդ բևեռացվածության աճին։ Նաև դրա վառ օրինակը Վրաստանը, երբ որ Վրաստանը անցավ համարտեցված հարկային քաղաքականության, դա նպաստեց, որ այդ երկրում բևեռացվածության կտրուկ աճ գրանցվի և աղքատության թիվը ևս չփոխվեց, աղքատները դարձավ մնացին աղքատ, նույնիսկ ավելի աղքատացան։ Եվ այս գործընթացը ավելի կսրվի մեր մոտ 2020 թվականի ընթացքում, երբ որ ուժի մեջ կմտնի այս բարեփոխումների փաթեթը։ Մենք պետք է հրաժարվենք նախորդ կառավարություններից մնացած նեոլիբերալ տնտեսական քաղաքականությունից և թիմից, քանի որ դրանք տանում են դեպի հարուստների զարգացում։ Նրանց նպատակը այն է, հարուստները ավելի հարստանան, որ մյուսներին պահեն։ Այս կերպ որովից է երկիր չի զարգացը։ Մենք պետք է գնանք մեր ազգային արդյունքի վերաբաշխման ճանապարով։ Մենք ունենք արդյունք մեր երկրում, սակայն այդ արդյունքը բաշխում են մի քանի տասնյակ անձանց միջև։ Կա մոդելներ, կա մեխանիզմներ, որոնք թույլ կտան այդ աճը վերաբաշխել։ Խնդիրը քաղաքական որոշման է, քաղաքական տեսլականի հետ է կապված, և այս մասով մենք լուրջ անելիքներ ունենք, իրականում տնտեսական հեղափոխության կարիք ունենք, սակայն ոչ այն եղանակով կամ ոչ այն թիմով, որը առաջարկում է այս կառավարությունը։ Այդպես թիմում ինչն է խնդիրը, չէ՞ որ նրանք հայտարարեցին տնտեսական հեղափոխության մասին 2050-ի համար ռազմավարական ծրագիր ունեն։ Նշեմ, որ նրանց տնտեսական հեղափոխությունը սկսվեց և ավարտվեց այդ հայտարարությամբ, դրանից հետո որովից է հեղափոխական քայլեր, մեխանիզմներ չառաջադրվեցին։ Ավելին, երբ որ նրանք նպատակադրում են, որ 2050 թվականին մենք ունենալու ենք հնայի 15 անգամ աճ, այս աճի տեմպը չի կարող ապահովել 15-ապատիկ աճ, քանի որ նվազագույնը տարեկան մենք պետք է ապահովենք 9.5% տնտեսական աճ, որը թույլ կտա, որ 2050 թվականին մենք 15-ապատկենք մեր հնա։ Մենք այս պահին ունենք 6-8%։ Նույնը կարող եմ նշել տուրիզմի ցուցանիշի մասով։ Օրինակ, նախատեսել ենք մեր տուրիստների թիվը 2050-ին հասցնել 15 միլիոնի, և այս տարվա կտրվածքով մեր տուրիստների թիվը աճել են 12.3%, երբ որ նախատեսված էր 18%։ Նույնիսկ մենք չենք կարողանում միջնաժամկետ թվեր ապահովել, սակայն խոսում ենք 2050 թվականի մասին։ Միգուցե քաղաքական տեսանկյունից շատ հարմար է բավականին երկար ժամանակ նախանշել, որի ժամանակ հարցը դու իշխանության կլինես, առհասարակ ով կենթանի կլինի, ով մահացած կլինի այդ թվին, և այս մասով մենք հստակ վերանայման խնդիր ունենք, մենք պետք է դնենք միջնաժամկետ և երկարաժամկետ թիրախներ, և փորձենք այդ թիրախներին հասնել, ոչ թե բավականին երկար 30 տարվա համար թիրախ նախանշենք, սակայն ընթացքում որովիցե նպատակ ծրագիր չիրականացնենք։ Այս ծրագրերով մենք չենք կարող 2050-ին ունենանք այն արդյունքները, ինչ նպատակադրվել է։ Այսինքն որևէ ակնկալիք չունենանք։ Այս ծրագրերով, այս թիմով, այս աճով հնարավոր չի հասնել, քանի որ այս աճը ոչ որակյալ է, ինչպես նաև քանակական տեսանկյունից ևս ցածր։ Մենք պետք է ունենանք 9.5%, ունենք 6.8%։ Մենք տուրիստների կտրվածքով պիտի ունենանք 18% աճ, ունենք 12.3%։ Նույնը ազգաբնակության թվի մասով։ Հետաքրքիր է, որ Իմքայել Դաշինքը իր նախընտրական ծրագրում հայտարարել էր, որ ազգաբնակության թիվը կրկնապատկելու են 2040 թվականին, այսինքն 6 միլիոն է դառնալու, իսկ Նիկոլ Փաշինյանը հայտարարած, որ 2050-ին լինելու է 5 միլիոն, այսինքն 2040-ին մենք ունենալու ենք 6 միլիոն, հետո նվազելու է, 2050-ին դառնալու է 5 միլիոն ազգաբնակություն։ Սա իրար հակասող իրականում տվյալներ են, և գործող իշխանությունների հրապարակած թվերը առանձին դեպքում նույնիսկ իրար հակասում են։ Մենք խնդիր ունենք վերանայել մեր
տնտեսական քաղաքականությունը, տնտեսական թիմը, ինչպես նաև շատ կարևոր է միջնաժամկետ ծրագրեր հաստատել։ Երկարաժամկետ ծրագրերը պետք է հիմնված լինեն նաև միջնաժամկետ ծրագրերի վրա, որը չունենք։ Այս պայդրությամբ իրականացվում է իրավիճակային տնտեսական քաղաքականություն։ Փորձ է արվում հնարավորինս պահել նախկին տենդենսները, նախկին մոտեցումները, ինչի արդյունքում մենք ունենք բավականին համեստ, ոչ որակյալ տնտեսական աճ։ Բացի այդ, մտահոգիչ է, որ մեր երկրից զգալի չափով գումարներ են արտահոսում, ինչպես նախորդ տարի, այնպես էլ այս տարի։ Մեր ներդրողներից շատերը դեռևս մտահոգություն ունեն երաշխիքների մասով, արդյոք նրանք կստանան այդ երաշխիքները պետությունից, թե դարձյալ տեղի կունենա որոշակի քաղաքական պրոցեսներ և նրանք կկորցնեն իրենց կապիտալ, իրենց ներդրումները, և շատերը այս պահին ուղղակի դադար են վերցրել հասկանալու տնտեսական գործընթացը, հասկանալու քաղաքական պրոցեսները։ Ցավոք սրտի, քաղաքական պրոցեսները ուղիղ ձևով կապեցին տնտեսական գործընթացների հետ և հակառակը, որը սխալ մոտեցում է։ Օտարերկրյա ներդրողի համար հետաքրքիր չի ով է իշխանության, նրան հետաքրքիր է իր ներդրումների երաշխիքը։ Այդ երաշխիքը, բացի հայտարարությունից, պետք է ամրագրված լինի օրենքներով, քաղաքական մոտեցումներով, կոնկրետ օրինակներով, երբ որ տեսնում ես, որ նույն խախտման համար մեկ տնտեսվարողի նկատմամբ կիրառվում է կալանք, մյուսի նկատմամբ ուղղակի տուգանք, և նման տարբերակված մոտեցումներ կա, սա բացական սիգնալ է տնտեսվարողներին։ Բացական սիգնալ է նաև տնտեսվարողներին ամուսարի ծրագրի այս երկարաժամկետ դադարը։ Հիշեցնեմ, որ արդեն մոտ 1.5 տարի փակ է ճանապարհը, և ամուսարի ներդրողները իրենց դժգոհությունը բարձրացնում են ոչ միայն Հայաստանում, այլ նաև արտերկրում։ Ինչի արդյունքում մենք 2-3 ամիս առաջ ունեցան Cambridge Analytics-ի վերլուծությունը, որի համաձայն Հայաստանը դասվեց բարձր քաղաքական ռիսկ ունեցող երկրների շարքում, որը բացական սիգնալ է տարեկան ներդրողներին, որ Հայաստանում ներդրումներ մի արեք։ Այսինքն մենք խնդիր ունենք եղած ներդրողների հետ ճիշտ քաղաքականություն վարել, ցավոք չկա այդ թիմը, որը պատրաստ է միջին խոշոր ներդրումային ծրագրեր սպասարկել և աշխատել խոշոր ներդրողների հետ։ Եվ այս քաղաքականությունը շարունակվում է, և դրա բացական հետևանքները նկատել են նաև հիմա։ Բայց տեսեք, ամուսարի չգործարկման դեպքում մենք վատագույն դեպքում պետք է փոխհատուցենք Լիդիանին կրած վնասները։ Նաև չստացված օգուտը։ Գուցե։ Բայց կա նաև մեկ այլ հանգամանք, այդ դեպքում մենք գործարկման դեպքում հավանական է, որ մենք կորցնենք Ջերմուկ առողջարանային համայնքը։ Այսինքն ավելի արդյոք թե առողջապահական տեսանկյունից, թե բնապահպանական և գործարար տեսանկյունից մենք ավելի մեծ կորուստ չենք ունենա հանգի գործը։ Սխալ մոտեցում է, սխալ մարտավարություն է, երբ որ տնտեսության երկու կարևորագույն ճյուղեր մեկը մյուսին փորձում ենք հակադրել։ Ջերմուկը մեր ազգային հարստությունն է, ջերմուկը մեր երկրին կարող է ապահովել եկամուտ ոչ թե տասնամյակներ, այլ դարեր շարունակ։ Անխոս ջերմուկը մեր բոլորի ուշադրության, հոգալության ներքո պետք է գտնվի, սա միանշանակ է։ Ընդհանուր այն է, որ այդ պրոցեսները հանքարդյունաբերության և ջերմուկի փորձ է արվում կապել իրար հետ։ Երբ որ այդ կապի հնարավորությունը կամ այդ կապի հավանականությունը բավականին քիչ է, նույնիսկ մասնագիտական գիտական տեսանկյունից դեռ ոչ բավարար հիմնավորված։ Սակայն քանի որ այս իշխանությունները իշխանության գալով մարկանց այդ սպասումներ առաջացրել են, որ Լիդիանը չի աշխատելու, և քաղաքական նպատակներով, քանի որ դիմաց ընտրություններ էր, նրանք ուղղակի միջազգային փորձաքննություն պատվիրեցին $400,000 ծախսելով, նպատակը ժամանակ շահել էր ընտրություններ անցկացնելը, և հիմա կարող են արդեն զբաղվել կոնկրետ Լիդիանի ներդրումային ծրագրի հետ։ Եվ մարդիկ իրոք այդ սպասումները ստացան, և դրան գումարվեց այն, որ այս իշխանության մեջ հստակ տարբեր գաղափարներ, տարբեր մոտեցումներ այս ծրագրի մասով, ինչը ավելի է մեծացնում այս ծրագրի նկատմամբ անվստահությունը։ Եթե մարդիկ
կային, որոնք չեզոք էին, հիմա դարձել են ավելի կասկածամիտ եւ չեն վստահում այս ծրագրում, ու արդար ձեւ չեն վստահում, քանի որ այս եզրակացություն, այս փորձակնություն, այս իշխանությունը այնպիսի վատ ձևով ներկայացրեց հանրությանը, այնպիսի կասկածելի կամ անվստահության մթնոլորտում ներկայացրեց ժողովրդին, որ նույնիսկ այդ փաստարկը հիմա չի ընդունվում եւ կասկածի տակ է դրվում ընդհանրապես այդ եզրակացության հիմնավորվածությունը կամ ընդհանրապես այդ ծրագրի որակը։ Հիմա մենք խնդիր ունենք հասկանալու մեր իշխանության դիրքորոշման հետ։ Այո, պետք է լինի այո, ոչ եւ պետք է լինի ոչ եւ երկու դեպքում է պետք է հիմնավորում լինի։ Հանքարդյունաբերությունը մեր երկրի համար շատ կարեւոր ճյուղերից մեկն է։ Մենք այս պահին չեն կարող հրաժարվել հանքարդյունաբերությունից, քանի որ այլ տնտեսական ճյուղ չունենք, կարճաժամկետ, միջնաժամկետ, հեռանկար, միգուցե երկարաժամկետում մենք ունենք բավական հետաքրքիր ճյուղեր, բայց այս պահին չունենք։ Եվ մենք պետք է մեր քաղաքականությունը վերանայենք եւ հստակեցնենք, պետությունը, ազգագիր համայնքները պետք է դառնան հանքարդյունաբերող ընկերությունների բաժնետերը, սեփականատերը։ Նրանք ոչ միայն պետք է վերահսկեն այդ ծրագրերը դրսից, այլ նաեւ ներսից որպես բաժնետերեր, որպես սեփականատերեր, եւ նաեւ ստանան օգուտներ այդ հանքարդյունաբերության գործունեության արդյունքում։ Մենք ունենք քաղաքականություն, որը հստակ չէ։ Մենք պետք է վերանայենք մեր հարկային քաղաքականությունը հանքարդյունաբերողների նկատմամբ։ Առանձին երկրներ, օրինակ նույն Նորվեգիան, իր գազի եւ նավթի պաշարների իրացման արդյունքում ստեղծել է պետական ֆոնդ, որի գումարը արդեն հասնում է 1 տրիլիոն դոլար, եւ այդ ֆոնդի միջոցով իրականացնում է բազմաթիվ բարեգործական, բնապահպանական, սոցիալական ծրագրը եւ լուծում է իր ազգաբնակության, իր երկրի զարգացման խնդիրը միջնաժամկետ եւ երկարաժամկետ կտրվածքով։ Այսինքն մեր ազգային հարստությունը, ընդերքը պետք է ծառայի ժողովրդին, եւ այդ մեխանիզմները, միջոցները կան։ Մենք նոր անիվ հայտնագործելու խնդիր չունենք, ուղղակի մեր քաղաքականությունը պետք է փոխենք։ Ամեն ինչ տալով մասնավորին մենք մեզ զրկում ենք այդ ազգային հարստությունից։